Աղբատ գյուղ Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Ալավերդի համայնքում ունի հազարամյակների պատմություն եւ իր բնության եւ պատմամշակութային բազմաթիվ հուշարձանների առկայության շնորհիվ հանդիսանում է Հայաստանի զբոսաշրջային կենտրոններից մեկը։ Այստեղ է գտնվում հայկական առաքելական հռչակավոր վանական համալիրներից մեկը՝ Աղբատի վանքը, որը ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում։ Աղբատը տեղակայված է Դեբետ գետի աջափին, ծովի մակերևույթից 1000 մետր բարձրության վրա։ Արևելյան կողմից բնակավայրը շրջապատված է սուրբլույս ու տերունական անտառապատ լեռներով, իսկ արևմտյան կողմից անդնդախոր ձորերով եւ Դեբետ գետով։ Բնակավայրը Ալավերդի քաղաքից հեռու է 2 կիլոմետր դեպի արևելք, իսկ մարզկենտրոն Վանաձոր քաղաքից 61 կիլոմետր հեռավորության վրա։ Գյուղի մոտով է անցնում Երևան-Թբիլիսի ավտոմայրուղին։ Գյուղից հյուսիս-արևմուտք գտնվում է Զառների ձոր ձորահովիտը։ Այստեղ կան բազմաթիվ քարայրներ։ Ինչպես նշեցի, Աղբատ գյուղն ունի հազարամյակների պատմություն։ Որպես բնակավայր այն թվագրվում է մեր թվարկությունից առաջ 8-ից 7-րդ դարերով։ Այդ մասին են վկայում հայտնաբերված հարուստ հնագիտական նյութերը։ Աղբատ գյուղը հարուստ է տարբեր դարերով թվագրվող բազմաթիվ պատմամշակութային հուշարձաններով, այդ թվում նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկում ընդգրկված վանական համալիրով։ Հայաստանի Հանրապետության պատմության եւ մշակույթի հուշարձանների ցանկի, որը հաստատվել է 2004 թվականին, Աղբատ գյուղի տարածքում հաշվառված են 40 միավոր հուշարձանախմբեր, որոնք պարունակում են 269 պատմական հուշարձան։ Այստեղ է գտնվում մեր թվարկությունից առաջ երկրորդից առաջին հազարամյակներով թվագրվող հնագույն ամրոցը, բնակատեղին, դամբարանադաշտը, 10-ից 13-րդ դարերով թվագրվող հռչակավոր Աղբատի վանքն իր հուշարձանախմբով, 1233 թվականին կառուցված Կայանբերդ ամրոցը Դսեվանք եկեղեցիով, 13-րդ դարի կուսանած անապատ եկեղեցին եւ շուրջը տարածվող միջնադարյան գերեզմանոցը, 1279 թվականին կառուցված Զորավանք Սուրբ Գևորգ եկեղեցին եւ շուրջը տարածվող գերեզմանոցը, 1268 թվականին կառուցված Սուրբ Սիոն եկեղեցին, 13-րդ դարով թվագրվող կամուրջը, մեր թվարկությունից առաջ երկրորդից առաջին հազարամյակներից մինչև 20-րդ դարով թվագրվող բազմաթիվ գյուղատեղիներ, 10-ից 17-րդ դարերով թվագրվող մի շարք քարայր կացարաններ, 10-ից 20-րդ դարերով թվագրվող պատմական գերեզմանոցը, որտեղ պահպանվել են խաչքարեր եւ տապանակարեր, կան սրբատեղիներ, աղբյուր հուշարձաններ եւ միջնադարյան մատուռներ, ինչպես նաեւ այլ նշանակության հուշարձաններ։ Զորավանք եկեղեցին, որը կոչվում է նաև Սուրբ Գևորգ, գտնվում է Աղբատի հարավային կողմում։ Կառուցվել է 1279 թվականին անդեզիտե կոպտատաշ խոշոր քարերով։ Պատերն ունեն 1.2 մետր հաստություն։ Կազմված է փոքր աղոթասրահից եւ կից գավիթ սրահից։ Ներկայում կիսավեր վիճակում է։ Շրջապատված է փոքր գերեզմանոցով, որտեղ պահպանվել են մի քանի խաչքարեր եւ տապանակարեր։ Աղբատ գյուղի արևմտյան կողմում 4 կողմից մեկուսացված ժայռի գագաթին է գտնվում Կայանբերդ ամրոցը։ Այն կառուցվել է 1233 թվականին Իվանե եւ Զաքարե Զաքարյան իշխանների քրոջ որդին, Աղբատի վանքի առաջնորդ Հովանես եպիսկոպոսը։ Որոշ ուսումնասիրողներ այն կարծիքին են, որ Հովանես եպիսկոպոսը ոչ թե կառուցել է ամրոցը, այլ վերակառուցել է ավելի վաղ հիմնված բերդը։ Համարվում է միջնադարյան Հայաստանի ամրոցաշինության ուշագրավ կառույցներից։ Կազմված է 120 մետր հարավ-հյուսիս ձգվածությամբ ամուր պարսպապատերով եւ ունի ավելի քան 1.5 տասնյակ բուրգաշտարակներ։ Մուտքերը երկուսն են՝ հարավային եւ արևմտյան։ Գլխավոր մուտքը հարավային կողմում է, որով հրվանդանը Շերեկ գետակի վրա 13-րդ դարով թվագրվող կամրջով կապվում է Աղբատ գյուղին։ Ամրոցի ներսում է գտնվում Դսեվանք եկեղեցին։ Այն գտնվում է ամրոցի հարավային հատվածի արևելյան կողմում, բարձունքի վրա։ Արտաքուստ ուղղանկյուն, ներքուս խաչաձև հատակագծով գմբեթագիր եկեղեցի է։ Ունի մեկ մուտք, որը գտնվում է արևմտյան կողմում։
Աղբատը բազմիցս ենթարկվել է թշնամիների հարձակումներին, որի հետևանքով երբեմն ամբողջովին ամայացել է։ Գյուղի ներկայիս բնակիչների մի մասի նախնիները այստեղ են եկել Արցախից, Խաչենի մելիքությունից։ Աղբատի բնակչությունը զբաղվում է գյուղատնտեսությամբ, զբոսաշրջությամբ։ Գյուղատնտեսական ոլորտից զբաղվում են պտղաբուծությամբ, բանջարաբոստանային մշակաբույսերի մշակությամբ, կերաբույսերի մշակմամբ, ինչպես նաև անասնապահությամբ, մեղվաբուծությամբ։ 2018 թվականի դրությամբ բնակավայրի գյուղատնտեսական նշանակության հողերը 201 հեկտար է, որից վարելահողերը 149, արոտավայրերը 39 և խոթարքերը 13 հեկտար են։ Աղբատ գյուղը Հայաստանի Հանրապետության զբոսաշրջային ամենաայցելվող և հռչակավոր կենտրոններից է։ Այստեղ այցելում է և Հայաստանի բնակչությունը, և օտարերկրյա քաղաքացիները։ Տարածված են զբոսաշրջության տարբեր ուղղություններ, այդ թվում դասական զբոսաշրջություն, քայլարշավներ, էքսկուրսիաներ։ Աղբատում գործում են բազմաթիվ հյուրանոցներ և հյուրատներ։